Երբեմնից ովից ով Հայաստանը մոտ ապագայում նավահանգիստ ունենա, բայց չոր այն կկառուցվի Գյումրիում։ Մենք հիմա ունենք Շիրակի 4 նավահանգիստ պրոյեկտը, արդեն հայցակարգը ունենք պատրաստ եւ մոտակա հանրային ներդրումների կոմիտեում քննարկելու ենք արդեն այդ ծրագրերի իրագործումը։ Գյումրեցիները հումոր են անում, ասելով չմեռանք նավահանգիստ էլ ունեցանք։ 4 նավահանգիստ ստեղծելու գաղափարը կառավարությունը դեռ 2019-ին է ունեցել, սակայն համավարակի անվտանգության եւ այլ խնդիրների պատճառով ծրագիրը կյանքի չի կոչվել։ Մեր այս պայմանը ունեցած կանխատեսումներով, եթե ամեն ինչը ճիշտ գնա, ապա Գյումրիում 2-3 տարվա ընթացքում կստեղծվի 20-40,000 աշխատատեղ։ Նավահանգիստը սովորաբար ծովափին է լինում, չէ՞, բայց Գյումրի որտեղ է ծովը։ Նոր տարվա կատակը պետք է այդ ծրագիրը մեկնաբանեն, որ մարդկանց մաչելներ հասկանան։ Եթե մտածում են, որ ջրեղեղ պետք է լինի, հետո Գյումրին դառնա նավահանգիստ սիրով։ Պետք է խաղաղ օվկիանոսը տեղափոխեն Գյումրի, այն ժամանակ արդեն ամեն ինչ տեղը կնստի։ Թող լինի, ամեն ինչ թող լինի, ինչքան լավ բան անեն, այդքան մեզ համար օգուտ է, մեր երկրի համար։ Մենք ձող չունենք, նավահանգիստ ոչ պետք է ունենանք։ Գյումրիում նավահանգիստ ունենալու կառավարության ծրագրին քաղաքացիները հումորով են վերաբերվում, մասնագետները պարզաբանում են։ Նավահանգիստ փոխաբերական իմաստով է, ինքը ազատ տնտեսական գոտի է, այդ չոր, որովհետև ծով չունենք։ Ծրագրի վերաբերյալ կանխատեսումները լավատեսական չեն։ 4 նավահանգիստը Հայաստանին դժվար թե տնտեսական օգուտներ բերի, դրա համար կան հիմնավորումներ։ Դեռևս 2011 թվականին մենք ունեցանք ազատ տնտեսական գոտիների մասին օրենք, եւ ցավոք սրտի միջև մա Հայաստանում ոչ մի տնտեսական գոտի չաշխատեց։ Հասարանից մեկն էլ 4 նավահանգստի գաղափարն է, որը փաստորեն ընկած է Եռանկյունում, Շիրակի օթանավակայան, Հյուսիս հարավ Մարյուղի եւ Երկաթուղի այդ լոգիստիկ կենտրոնն է հանդեսանում։ 4 նավահանգիստ կառուցելու նպատակն է ստեղծել արդյունաբերական ազատ տնտեսական գոտի, որտեղ մեծ ներդրումներ կլինեն ու նոր աշխատատեղեր կբացվեն։ Նավահանգստի կառավարումն իրականացնելու է պետությունը։ Առաջինը, քանի որ անկայուն սոցիալ-տնտեսական իրավիճակ է, ներդրողները վախենում են ներդրումներ անել, իսկ որ ամենակարևորն է, կապիտալի փախուստ կա, փոխանակ հանրապետության փողը ներդրվի մեր ազատ տնտեսական գոտիներում, չգիտես ինչի փախուստի է դիմում, արտագաղթում է մեր կապիտալը։ Եվ երրորդ ամենակարևորը, եթե կառավարությունն է նախաձեռնում այս ամենը, ինքը արդեն իսկ նախորդ պիտի հաշվարկեր, թե արտադրական ինչ հզորություններ են մեզ անդրաժեշտ, ինչ ենք արտադրելու, որտեղ ենք իրացնելու, որ հետո նոր դրանից հետո մենք սկսենք մտածել այն հարթակի մասին, որտեղ որ այդ արտադրությունը պիտի կազմակերպվի։ Տնտեսական աճին զարկ տալու համար ծով չունեցող մի շարք երկրներում 4 նավահանգիստներ են գործում։ Ներդրողներին տրվում են հարկային արտոնություններ, գործում է ազատ մաքսային ռեժիմ, ստեղծվում են արտադրական ժամանակակից պայմաններ, կառուցվում են պահեսներ։ Գյումրիում երկաթգիծն ու օթանավակայանն աշխատում են, հյուսիս հարավ ճանապարհն էլ շուտով պատրաստ կլինի։ Տնտեսագետի գնահատմամբ 4 նավահանգստի կառուցման համար ենթակառուցվածքներ կան, մնում են նախագիծը կյանքի կոչել։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։